Բարև բոլորին, այսօր փետրվարի 28-ն է։ Մինչև երեկոյան ժամը 23:40 րոպե կլինի լուսնային 19-րդ օրը։ 23:40 րոպեից հետո մինչև փետրվարի 29-ը ժամը 00:59 րոպե կլինի լուսնային 20-րդ օրը։ Ինչպես գիտենք արդեն, լուսինը կանգնած դիրքում է եւ շատ կարեւոր գործեր հարկավոր չէ սկսել։ Այսօրվա գույնը դա կապույտն է, իսկ քարերը կարմիր հասպիսը եւ ժայռաբյուրեղը։ Օրվա կարգախոսը՝ ակտիվ գործողություններ եւ արագ արդյունքներ։ Լուսնային 20-րդ օրվա խորհրդանիշը դա կոկորտիլոսի պոչով անգղ արծիվն է, որը նշանակում է կարիճ եւ աղեղնավոր նշանների համադրություն։ Լուսնային 20-րդ օրը հոգեվոր օր է, որը պետք է անցկացնել տանը, ընտանիքի հետ։ Հաջողության եւ երջանկության օր է նաեւ։ Օրը բարենպաստ է ցանկացած գործ ավարտին հասցնելու համար, սակայն հարկավոր է զսպել էմոցիաները։ Այսօր շատերը կարող են իրենց թմրած զգալ, կարծես ձեր առօրյա կյանքը չզգաք, ասես օթերի մեջ լինեք։ Լուսնային 20-րդ օրը անհասկանալի կարոտի զգացում ենք ունենում։ Մի կողմ թողեք ձեր զայրույթը, հպարտությունը, նախանձը։ Օրը բարենպաստ է կարևոր գործեր անելու, ավարտելու եւ որոշումներ կայացնելու համար։ Բայց փոքր կենցաղային ամենօրյա խնդիրներ լուծելու համար օրն այնքան էլ հաջող չէ։ Ավելի լավ է այս ժամանակը նվիրել ավելի կարևոր ու նշանակալի նպատակներին։ Պետք է կենտրոնանալ միայն ամենակարևոր նպատակի վրա եւ չտարվել մանրուքներով։ Մի արեք այնպիսի բան, որը մեծ էներգիա է պահանջում։ Հրաժարվեք լուրջ ֆիզիկական ծանրաբեռնվածությունից, ծանր սնունդից։ Լուսնային 20-րդ օրերի հիվանդությունները վտանգավոր չեն։ Հատկապես խոցելի են համարվում ուսի շեղբերն ու մեջքի վերին հատվածը։ Մի ծանրաբեռնեք։ Նաև խոցելի են նյարդային համակարգը, ստամոքսը եւ աչքերը։ Զգույշ պետք է լինել ըմբշամարտով, բրնցքամարտով եւ ծանրամարտով զբաղվողները։ Կարող է ճնշման ավելացում լինի, նույնիսկ գիտակցության կորուստ։ Այսօր օգտակար է կոլեկտիվ սպորտային միջոցառումների անցկացումը, փոխանցումավազք, ֆուտբոլային խաղեր, նաև սպորտային մրցումներ։ Հողիություն եւ բեղմնավորում։ Այսօր բեղմնավորված երեխան ամբողջ կյանքում կձգտի հասնել իր իդեալին եւ իր առջեւ կդնի ավելի ու ավելի բարձր նպատակներ։ Նրանք հեշտությամբ են տիրապետում աստղաբանությանը եւ հաճախ դառնում են էքստրասենսներ։ Այսօրվա ծնվածները այն մարդիկ են, ովքեր իրեն զոհաբերում են հանուն աշխատանքի։ Իրենք հպարտ եւ դիմացկուն բնավորությամբ անձնավորություն են, որոնք կարող են առաջնորդել ուրիշներին։ Նրանք կարող են դառնալ աստղ, ճանաչված մարդ։ Հաճախ այսօրը ծնվում են իսկական նվիրյալներ, ովքեր ապրում են հանուն գաղափարի եւ պատրաստ են ամեն ինչ զոհել հանուն դրա։ Վատագույն դեպքում այսօրը ծնված մարդուն կարող է հետապնդել անառակ որդի բարդույթը։ Նրանք հաճախ լինում են զայրացած դեմքով, անզիջում եւ ոչ համակրելի մարդիկ։ Սանրվածք ինքնավստահության որոշակի անկում կարող է ունենալ։ Այս իրավիճակից իդեալական ելքը կլինի սանրվածքի գլոբալ փոփոխությունը։ Դուք կարող եք գնալ Վարսավիրանոց եւ ձեզ հանձնել պրոֆեսիոնալին, որպեսզի նա նոր սանրվածք ստանա ձեզ համար։ Կամ դուք կարող եք կտրել ձեր մազերը առնվազն 1 թել գոնե տանը։ Այդ դեպքում ցավոտ մտքերը կհեռանան ձեզանից։ Երկրորդ, ձեր տեսողական համակարգի վիճակը կբարելավի։ Երրորդ, դուք նոր հայացքով կնայեք ինքներդ ձեզ եւ ձեր շրջապատող աշխարհին։ Վերջապես կսկսեք ինքներդ ձեզ դուր գալ։ Մազերի ներքում այսօր ձեռն պահ մնացեք։ Մազերը ներկելու կարիք չկա։ Դրանից ոչ մի լավ բան չի լինի, անկախ նրանից բնական թե արհեստական ներկերով եք ներկելու։ Այսօրվա անհաջող երանգը կփչացնի ձեր տրամադրությունը, որը չի վերականգնվի նաև հաջորդ շաբաթ։ Բիզնես եւ աշխատանք։ 20-րդ լուսնային օրվա բոլոր ձեռնարկումները հաջող կլինեն, եթե անկախ լինեք եւ վստահ լինեք ինքներդ ձեզ վրա եւ այն ամենին, ինչ անում եք։ Լավագույն օրերից է նոր աշխատանքի տեղափոխվելու, ինչպես նաեւ մասնագիտություն ընտրելու համար։ Այն ամենը, ինչ ձեռնարկվում է լուսնային 20-րդ օրը, ուղեկցվում է հաջողությամբ եւ հաջողություն է բերում։ Նպատակ ընտրելով մի կասկածեք ու մի երկմտեք։ Կարող եք իրականացնել ցանկացած ֆինանսական գործարք,
աշխատել անշարժ գույքի հետ, պայմանագրեր կնքել, նոր ծանոթություններ ու կապեր հաստատել։ Բայց մի մոռացեք, որ Լուսինը կանգնած դիրքում է։ Եթե լուսնային օրվա էներգիան համընկնում է ցուլում լուսնի էներգիայի հետ, ապա դա կօգնի գումար ներգրավել և բարգավաճել։ Ցուլը գումարի նշան է։ Բայց հիմա գտնվում է կշերք նշանում, չնայած էլի գումարի նշան է։ Շտապեք բացել բանկային հաշիվ, սկսեք ցանկացած գործ, ամեն ինչ հաջող կլինի, պարզապես գործեք շատ դանդաղ։ Եթե ձեր գործընկերների հետ լինեք հպարտ և ինքնահավան, ապա կարող եք փչացնել հարաբերությունները ընկերների և գործընկերների հետ։ Կարող եք կորցնել այն ամենը, ինչ կուտակել եք։ Շատ լավ օր է ծառեր և բազմամյա բույսեր տնկելու համար, լավ օր է տուն կառուցելու համար։ Անձնական կյանք, եթե ձեզ միանգամից 2 երիտասարդ ամուսնության առաջարկ են արել և դուք ընտրության առաջ եք կանգնած, թե ում հայտ ամուսնանաք, ապա ընտրեք լուսնային 20-րդ օրը։ Այսօրը կխուսափեք սխալներից, քանի որ այսօրը մենք հստակ տեսնում ենք մեր նպատակը և հստակ կանխատեսում մեր իսկ ընտրության հետևանքները։ Հիանալի ժամանակ է ռոմանտիկ և սիրային հանդիպումների համար։ Այսպիսի օրը մարդիկ իրար շատ հեշտ են հասկանում։ Էզոտերիզմ. Լավ օր է մեդիտացիայի համար։ Նրանք, ովքեր կարողանում են կարդալ տիեզերքից եկող նշանները, ապա այսօր կկարողանան դա տեսնել։ Երազները ոչինչ չեն նշանակում, միայն կարևոր են այն երազները, որոնք քնելուց առաջ ցանկացել էիք տեսնել, դրանք շատ արագ կկատարվեն։ 20-րդ լուսնային օրվա քարը դահասպիսն է, ռուսերեն յաշմա, բոլոր յաշմաները պաշտպանիչ քարեր են, նրանք տարբեր էներգիաներ, մեկ ամբողջության մեջ միավորելու հատկություն ունեն։ Յաշման օգնում է միայն նրանց, ովքեր պատրաստ են աշխատել իրենց վրա։ Ամուսնության համար բարենպաստ է այն զույգերի համար, որոնցում տիրում է բացարձակ վստահություն։ Այգեգործության համար լավ օր է արմատային բանջարեղեն հավաքելու համար, չգիտեմ, ճիշտ եմ ասում, թե ոչ։ Լուսինը դեռ կշերք նշանում է, եթե ցանկանում եք, կարող եք նայել այդ նշանը, այդ տեսանյութը արդեն ալիքում է։ Եվ օրը չորեքշաբթի է, դա Մերկուրի օրն է, ինչպես որ մնացած բոլոր չորեքշաբթի օրերը։ Շատ ակտիվ օր եմ, հագեցած տարբեր միջոցառումներով, ճամփորդություններով, հանդիպումներով և նոր ծանոթություններով։ Այս օրը հեշտությամբ կարելի է նվիրել աշխատանքին և բիզնեսին, սակայն պետք է զգուշ լինել ու զերծ մնալ բարդ ու լուրջ որոշումներ կայացնելուց։ Այս օրը իդեալական է առևտրի, շփման, ընկերական հանդիպումների, նոր ծանոթությունների և տոնական միջոցառումների համար։ Ամեն չորեքշաբթի իրադարձություններով հագեցած օր է, երբ պարզապես անհնար է ձանձրանալ։ Պետք է հաշվի առնել, որ չորեքշաբթի օրվա գրեթե բոլոր իրադարձություններն անցնում են շատ արագ, առանց խորը հետքեր թողնելու մարդու հոգում։ Միայն այսօր ուշադիր եղեք խափեությունից, հնարավոր է, որ խափեն ձեզ։ Եվ վատ կողմերից մեկն այն է, որ մարդը կարող է չափազանց շատ պարտականություններ վերցնել իր վրա, մտածելով, որ հեշտությամբ կարող է դրանցից գլուխ հանել։ Եվ այսօր չպետք է տարվել խաղերով, որովհետև կարող եք բավականին շատ մեծ կորուստներ ունենալ։ Այսքանը, սիրելիները,